հայցակարգ է մշակվել Պարոն Ֆուկասյան, որպեսզի վճռապետ և համատեղական դատարանները միավորվեն և ստեղծվի ընդհանուր մեկ գերագույն դատարան։ Այդ գերագույն դատարանը կլուծի մեր երկրի առջև ծառացած դատաիրավական խնդիրները։ Կլուծի, եթե նույնպես լինի քաղաքացիների կողմից ընտրվող մարմին, և իր ինք ունենա իրավասություն կարգավորումները դատական իշխանության ներսում կատարել, և իրեն իր ղեկավարման ներկո լինի և դատական դեպարտամենտը և արդարադատության ծառայությունը, որովհետև դատական իշխանությունը լայն ոլորտ է, ես համարում եմ, որ և դատական ակտերի կատարումը նույնպես պետք է լինի դատական իշխանության հսկողության տակ, որովհետև ամբողջ դատական պրոցեսի բովանդակությունը կարող է զրոացվել, երբ որ դատական ակտերը պարզապես չեն կատարվում։ Մենք այդպիսի պրակտիկա ունենք, և այդ առումով ես կարևոր եմ համարում, որ այդ մարմինը, բարձրագույն մարմինը դատական համակարգի լինի, և դատական իմաստով բարձրագույն իշխանություն, և իրականացնի համակարգումը դատական իշխանության։ Այսինքն փոխարինի ոչ միայն սահմանադրական դատարանը և Բճռաբեկ դատարանը, այլ նաև ԲԴԽ-ն, բարձրագույն դատական խորհուրդ, որը որ այսօր կարելի է ասել դատական իշխանության նախարարություն է, հա, այսպես ասած, ես գտնում եմ, որ դա այդ ամբողջը պետք է կատարեն գերագույն դատարանի բարձրագույն այդացյանի դատավորները, որոնք որ ոչ միայն իրավունքը զարգացնող անձիկ պետք է լինեն և սահմանադրության հսկողությունը իրականացնող անձիկ պետք է լինեն, այլ նաև դատական իշխանությունը համակարգողները։